Բան տոնոյան արդեն քանի օր է, հա, Բագրատ Սրբազյանը տարբեր հանդիպումներ է ունենում, թե քաղաքական ուժերի, թե տարբեր ոլորտների ներկայացուցիչների հետ, այսօր բժիշկների հետ է, հա, հանդիպում ունենալու, կցանկանամ սա հագեշ ներկայացնեք, թե ինչ են այս հանդիպումները տալու, որն է, հա, նպատակը։ Հանդիպումների նպատակը մեկն է՝ հասարակական լայն համախմբում ստեղծել, հաշտություն բացատրել մարդկանց, անելիքների մասին խոսել, վերհանել արատավոր երևույթները, որպեսզի ապագա իշխանությունները զերծ մնան այդ երևույթներից, որպեսզի անընդհատ մենք տեղապտույտների մեջ չլինենք, անընդհատ սուտը չգերիշխի, դատարկ խոստումները, նպատակը սա է։ Հիմա բժշկական համայնքի հետ հանդիպումը ոչ միայն ես բժիշկ եմ, դրա համար եմ կարևորում, որովհետև բժիշկները շփվում են հասարակության լայն բոլոր շերտերի հետ և շատ կարևոր է բժիշկների կարծիքն էլ լսել։ Այսօր առողջապահական համակարգում ծառացած են բավականին լուրջ խնդիրներ, բավականին հանրապետությունը կանգնած է նաև լուրջ ծրագրերի առաջ առողջապահական, բավական շատ, այսպես ասած, շրջաններում ապրող ազգաբնակչության բժշկական սպասարկումը բավականին ցածր մակարդակի վրա է գտնվում, սրանք լուրջ խնդիրներ են, որը ամեն ինչ կենտրոնացնել Երևանում և Երևանի բժիշկների նաև այդ պետպատվերներից վարձատրություններ, դրանք բազմաթիվ տարբեր հարցեր են, գուցե այսօր Սրբազանը չի անդրադառնալու այդ հարցերին, բայց պետք է գոնե, ինչպես ինքն է ասում, տեսլականը ունենալ հետագայում սխալները շտկելու, կարգավորելու մեր կյանքը, որովհետև առողջապահությունը անվտանգության ոլորտի մեջ է մտնում, այսպես պիտի ասեմ։ Պարոն Տոնոյ, ընդամենը օրեր առաջ Բագրատ Սրբազյանին հանդիպելուն համար աշխատանքից ազատվեցին արյունաբանական կենտրոնի տնօրենը և ևս մեկ բժիշկ, հենց Անահիտ Ավանեսյանի, հա, հրամանով։ Նախ այս ամենի ինչպես կգնահատեք ու մտավախություն չկա, էլի այս հանդիպումից հետո ևս բժիշկները կազատվեն աշխատանքից, ովքեր այսօր եկել են հանդիպելու Բագրատ Սրբազյանի հետ։ Ուրեմն, եթե շատերը զարմացել են, ես դրա վրա չեմ զարմացել, որովհետև եթե մեկ լայք դնելու համար իրոք կարող են բարձր պրոֆեսիոնալի աշխատանքից ազատել, մեկ գրկախառնության համար հսկայական արյունաբանական ինստիտուտի ստրատեգիական նշանակություն ունեցող տնօրենի ազատել, ես դրա վրա չեմ զարմանում։ Դրանք ընդամենը կադրեր են իրենց համար, և դրանց փոխարեն իրենք միշտ ունեն որևէ ԿՊԱ-ական։ Բայց տեսեք, մյուս կողմից հայրենիքի անվտանգության հարցերին ինչպես են վերաբերվում, այնպես որ դրա վրա պետք չի զարմանալ։ Ընդ որում բժշկական համայնքում կա խոսակցություն, որ ազատված բժիշկները իրենց ոլորտում նեղ մասնագիտական ըստեյության Հայաստանում փոխարինող չունեին։ Այսինքն այս դեպքում նաև քաղաքացիների կյանքն է, հա, վտանգի տակ դրվում։ Ցավոք սրտի, այո, որոշ նեղ մասնագիտական, որոշ կան այդպիսի մասնագիտություններ, որոնց մեջ մենք այդքան շատ հարուստ չենք կադրերով, և բացի դրանից կուզեմ անդրադառնալ ձեր հարցի նախորդ երկրորդ մասին, բժիշկները վախենում են, թե ոչ, ես չեմ կարող ասել, բնականաբար վախեցողներ կլնեն, որովհետև երբ որ խոսել ենք, մեր մեջ հրավերքներ ենք արել, բացատրել ենք, մարդիկ կան, որ ասում են, մեր համգամանքը խնդրում եմ, հասկացեք, մի փոքր այլ է, մենք կարող ենք դա հասկանալ, բայց հայրենիքի կորուստի պարագայում որևէ հանգամանք չեմ կարող հասկանալ ես։